Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստան այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը։ Խմիչքներն էլ հələ ոչինչ, բայց ասենք մեր երեխեք սաղն էլ ընդ են ապրում։ Սաղին էլ այսպես դոկումենտի հարցը, բանի հարցը, ոչ մեկին էլ ոչ մի ձևով չեն ընդառաջում էլի։ Պետականորեն ղեկավարը պիտի այդ հարցերը լուծի։ Ժողովուրդը ի՞նչ լուծի։ Ղեկավարն էլ ասկի վեճը չի։ Գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Քաղաքացին հույս ուներ, որ գոնե իշխանափոխությամբ ռուսների հետ հարաբերությունները կշտկվեն։ Հիմա ի՞նչ է լինելու։ Հիմա շատ վատ բաների է հայտնում։ Էս որ եկա մեր պետությունը ահագին լուրջ հարցերի դեմ կլինի։ Շատ լուրջ է մեր հարցերը։ Իրոք էլ լուրջ է։ Հիմա ինչ է լինելու։ Եթե Փաշինյանը գնաց դեպի Ալիև, դեպի Էրդողան կամ դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մեր վիճակը ծայրագույն վատթար վիճակում է լինելու։ Մեր հիմնական դաշնակիցը Ռուսաստանն է։ Ռուսաստանը գազ չտվեց, ուրեմն մեր ժողովուրդը կոտորվավ, հույսները դրած Իրանի վրա։ Իրանի գազը չունի այն կալորիականությունը, ինչ որ ռուսականն է։ Ժողովուրդն է տուժելու, հասարակ, իմ նման հասարակ ժողովուրդն է տուժելու։ Ես, օրինակ, ֆերմեր չեմ, բայց բավականին անասուն ունեմ։ Կաթը չեմ կարողանում իրացնել, պանիրը չեմ կարողանում իրացնել։ Այդ անասունը ստից պահեցեմ, որ երեխեքս Երևան սովորեցեն, թոռներս։ Իրանց ապագայի համար եմ պահել։ Դե որ ինձ ոչ մի բանով չես օգնել, ոչ անասնաբուժական բուժումներ կա, ոչ պետությունը սուբսիդավորում անել։ Ինչի՞ց պետք է։ Այնքան հիմարություններ է դուրս տալու, մարդն ասում է գալիս է ծիրան են ուտում, ընդունենք որ դա արտահանում։ Նորմալ մարդու, ադեկվատ մարդու խոսք չէ։ Դեռ ավելին, սրանք ծիծեռնակներն են։ Սրանք դեռ ծիծեռնակներն են։ Ամենայն դեպս չեմ կարծում, որ այդ տվյալ անձնավորությունը ի վիճակի է ինչ-որ դրական քայլերի, թե երկրի համար, թե անհատ մարդկանց համար։ Մարդիկ էլ խաբնվեցին։ Մարդիկ խաբնվեցին։ Ու իրանց մաշկի վրա կզգան։ Ցավոք, գիտեք ինչ կա, եթե ես իմանամ, մենակ տնտեսական, ասենք, վիճակով են մարդիկ խաբվում։ Ասենք, թանկություն, ասենք, տրանսպորտ, գազ, էլեկտրաէներգիա, այդքան չի մտահոգում։ Բայց երբ որ քեզնից, քո մարմնից հատված են կտրում տան, հոգում տալիս է ինչ-որ մեկը, չգոռաս, չասես, ցավում է, ինչ գործ ունես մարմնի հատվածների հետ։ Ու ամեն մի ձախողումը ինքը համարում է, որ